Armavir-ի մարզի Նալբանդյան գյուղի դպրոցականներն իրար հերթ չտալով պատմում են, թե ինչ տեսք ուներ իրենց դպրոցը հիմնանորոգումից առաջ։ Այն ժամանակ մեր դպրոցը շատ հին էր, պատերը ճաքած էր, իսկ հիմա սաղ նորեն, գրատախտակները հին էր, պահարաններն էր հին, նստարանները, ամեն ինչը հին էր։ Սանհանգույցներ չկար, մեր սպորտադիճը հին վիճակում էր գտնվում և այդ իսկ պատճառով ֆիզկուլտուրայի դասընթացները լավ չէին անցկացնում։ Գյուղի 551 դպրոցականները նոր ուսումնական տարին կսկսեն ամբողջությամբ հիմնանորոգված ու վերակառուցված դպրոցում։ Սա կանադահայ բարերարներ Արմեն և Բերջուհի Նալբանդյանների նվերն է համայնքին։ Թե բարերարները, թե համայնքի բնակիչները դպրոցի բացմանը հատուկ էին պատրաստվել։ Կանադահայ ընտանիքը արարողությանը մասնակցում էր 4 զավակներով, 8 թոռներով ու խնամիներով։ Տանտերերն էլ հյուրերին զարմացրին դպրոցական երկու պարի խմբի կատարումներով և այս տարվա շրջանավարտներից մեկի շքեղ բարիտոնով։ Հայաստան հիմնադրամի Տորոնտոյի տեղական մարմնի փոխատենապետ Հուրի Նաջարյանն ասում է, որ այս դպրոցի հիմնանորոգում իրենց համայնքի միջոցներով իրականացված 50-րդ նախագիծն է և ամենածավալունը։ Բարերարները Նալբանդյան համայնքում կրթական այլ նախագծեր էլ ունեն, որոնք ևս իրականացնելու են համահայկական հիմնադրամի միջոցով։ Մենք 2 տարի է, որ զբաղվենք այս ուրախ օրվան համար։ Արտասահմանի մեջ շատ հայեր ուզեն զանազան շինից պրոյեկտներում մասնակցել, բայց ուզեն վստահ լալ, որ իրենց նվիրադրությունները պիտի լավագույն գործածվի։ Թե Թորոնտոյի և թե Հայաստանի հիմնադրամի կազմակերպությունները մեզի այդ հավատքը նշանչած են։ Պատրաստ ենք հիմնադրամի միջոցով առաջի տարվա թոշակները վճարել 2017-ի շրջանավարտ հասարանի լավագույն 10 աշակերտներու, որոնք համասարան գտնվին Հայաստանի մեջ։ Իդեպ դպրոցի այս տարվա 39 շրջանավարտներից 25-ը արդեն սովորում են Հայաստանի տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Դպրոցը 50 տարի առաջ է կառուցվել և երբեք չէր նորոգվել։ Այն, որ շենքը վթարային վիճակում է, պարզվեց հիմնանորոգման աշխատանքների ընթացքում։ Հին մարզադահլիճը փլուզվեց։ Մոտ 1.5 տարի տևեց շինարարությունը, բայց պետք է նշենք, որ դպրոցը ամբողջությամբ ուժեղացվել է։ Դպրոցը գտնվում էր վթարային շենքում, վիճակում և սեսմակայուն չէր։ Դրա հաշվի առնելով մենք նաև իրականացրել ենք շատ լուրջ հզորացման աշխատանքներ և դպրոցում իսկ առուցվել է նոր սպորտալիճ։ Նոր մարզադահլիճ, դասասենյակներ, բուժկետ, ճաշարան, սանհանգույցներ։ Բարերարները դպրոցը նաև կահավորել են նոր գույքով ու գնել համակարգիչներ աշակերտների և ուսուցիչների համար։ Յուրաքանչյուր տուփի մեջ 11-ը համակարգիչ կա, մեկը նախատեսված ուսուցչի, մնացածը աշակերտների համար, որովհետև ուսուցչի համակարգիչի մեջ երևում է աշակերտները տվյալ պահին ինչով են զբաղված։ Ամենաոգևորվածը աշակերտներն ու Նալբանդյան ընտանիքի անդամներն են։ Դպրոցի տարբեր դասասենյակներում միմյանց գտնում ու լուսանկարվում են։ Ամենասիրունը մեր սպորտաշուկներ և մեր դասարանը, մեր դպրոցը, մեր սեղանները, ամեն ինչ սիրուն էր։ Շատ գեղեցիկ եղած է, դեսանք առաջ ինչ ձևի էր և հիմա ինչ գեղեցիկ դպրոց մի եղած է և կսպասենք աշակերտներին, որ ավելի լավ սորվին, որ մեռաբական են անում։ Նալբանդյան գյուղի միջնակարգ դպրոցը վերանվանվել է բարերարների անունով, նրանց շնորվել Նալբանդյանի պատվավոր քաղաքացու կոչումներ։ Բայց կանադահայ այս ընտանիքն ազգանվանակից գյուղով չի բավարարվել։ Հաջորդը Լեռնային Ղարաբաղի Մարտունու շրջանի ճարտար քաղաքն է։ Պարոն Նալբանդյանի երկու զավակները ամեն մեկը մեկ տուն է կառուցում այս պահին Լեռնային Ղարաբաղում 5 և ավել երեխա ունեցող ընտանիքների համար և մի քանի օր անց իրենք այցելել են, արդեն տները պատրաստ են, որպեսզի իրենց աչքով տեսնեն, թե ինչ սիրուն շենքեր են ստացել։